17 զինծառայող է զոհվել մեղադրական եզրակացության մեջ, ձևակերպված է նյութական ծանր հետևանքներ, Ոսկան Սարգսյան. 17 զինծառայող է զոհվել, այդ թվում 2 սպա մեղադրական եզրակացության մեջ, ձևակերպված է նյութական ծանր հետևանքների առաջացրել։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է լրագրող Ոսկան Սարգսյանը, անդրադառնալով Զորամասի հրամանատարի մարտական պատրաստության գծով տեղակալ Անջանիկ Վերանյանի գործին։ Զոհվածների հարազատների խնդրանքը դատը Երևանում անցկացնել հաշվի չեն առել։ Սեպտեմբերի 7-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Գորիսի նստավայրում նշանակված է Անջանիկ Վերանյանի դատավարության առաջին նիստը։ Ըստ Գորիսի Կայազորի զինվորական դատախազության առաջադրած մեղադրանքի Անջանիկ Վերանյանին մեղադրանք է առաջադրվել, որ հանդիսանալով Զորամասի հրամանատարի մարտական պատրաստության գծով տեղակալ, այսինքն պետ հրամանատար, ՀՀ-ում հայտարարված ռազմական դրության պայմաններում անձնական շահագրգռվածությունից ելնելով չարաշահել է իր պաշտոնյական դիրքը, որն անզգուշությամբ նյութական ծանր հետևանքներ է առաջացրել։ Ավերանյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 4-րդ մասով, սույն հոդվածը որպես պատիժ նախատեսում է 7-ից 13 տարի ժամկետով ազատազրկում, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ 17 զինծառայող է զոհվել, այդ թվում 2 սպա մեղադրական եզրակացության մեջ, ձևակերպված է նյութական ծանր հետևանքների առաջացրել։ Դեպքը եղել է 2020 թվականի հոկտեմբերի 9-ին, երբ վերադաս հրամանատարությունից ստացվել է հրաման Զորամասի ողջ, այդ թվում ինժեներասակրավորային վաշտի անձնակազմ Արցախի Հանրապետության Հորադիզի շրջանից Տիլի գյուղ տեղափոխելու վերաբերյալ։ Զոհված զինծառայողների ծնողները պատմում են, որ իրենց տղաները ծառայում են Մեղրի Զորամասից մեկում։ Պատերազմի օրերին նրանք տեղափոխվել են Արցախ և մինչև հոկտեմբերի 9-ը կռվել են։ Հետո հրաման են ստացել Արցախի Ջաբրայելի հատվածից տեղափոխվել Տիլի գյուղ։ Ճանապարհին տեսել են, որ ԱԹՍ-ներ են երկնքում վաշտի հրամանատար Տարոն Նիկողոսյանն իջեցրել է ավտոմեքենայից, պարկեցրել գետնին։ Այդ ժամանակ եկել է փոխգնդապետ Զորամասի հրամանատարի մարտական գծով տեղակալ Անջանիկ Վերանյանը և վիճաբանել Նիկողոսյանի հետ, թե ինչու են կանգնել։ Նրանք ցույց են տվել, որ վերևում ԱԹՍ-ներն են ձայնել է լսվել, մահվան վտանգ կա, ինքն ասել է, «Էդ ձեր գործը չէ, հոպի գործն է»։ Ասել են, մի քիչ էլ մնանք, կշարժվենք, ԱԹՍ-ից փրկվենք, սակայն Վերանյանը ստիպել է, «Լցվենք եւ շարժվենք, հրամանը պիտի կատարենք»։ 16 զինվոր եւ 2 սպա նստել են Ուրալ ավտոմեքենան, շարժվել են մի քանի րոպե հետո, ԱԹՍ-ն հարվածել է 17 զինծառայող զոհվել են, ընդհանրը մեկն է ողջ մնացել, տղաները իմանալով, որ իրենց կյանքի վերջին վայրկյաններն են զոհվելուց առաջ սկսել են երգել. «Պատերազմ եք գնում, բարով գնացեք»։ Այդ տեսանյութը կա հերախոս ով այն նկարել է միակ ողջ մնացած տղան Արմեն Հակոբյանը, ում երկվորյակ եղբայրը զոհվել է այդ ժամանակ։ Զոհված զինծառայողների հարազատները գրավոր դիմել են, որ դատավարությունը Երևանում կամ այլ տուժողների մեծամասնության բնակության վայրին ավելի մոտ գտնվող քաղաքի դատարանում անցկացվի, սակայն այդ խնդրանքը հաշվի չեն առել։ 17 զոհվածների մեջ է իմ աներձակի միակ որդին՝ Տավուշի մարզի սահմանամերձ Բաղանիս գյուղի բնակիչ Գևորգ Ղուզանյանը, ով ընդամենը 19 տարեկան էր, գրել է նա։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրում է. «Այսօր ազգային ժողովում կազմակերպված քննարկումները ժուռնալիստների միության նախագահի պաշտոնը զբաղեցնող և հնդացս 168.am թերթն ու կայքը պահող տիկինը ազգային ժողովում նեղվել է, որ fact-checking փաստերի ստուգում իրականացնող հարթակներում, որոնք անդրությանն են ներկայացնում տարբեր լրատվամիջոցների և կայքերի տարածած կեղծ և մանիպուլյատիվ լուրերը, ապա տեղեկատվությունը ահա և այդ գործն իրականացնում են անփորձ երիտասարդներ, իբր նրանք այդով դարձան, որ փորձառու վաստակաշատ վաստակների գործունեությունը գնահատվի հատական տան։ Դե իսկ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի մասին էլ տիկինը հեգնանքով եւ արհամարանքով աղջնակի անվանել, ով հավանաբար ինչ որ պահի ընդդիմադիր կայքերի սթերից հոգնած սոցիալական ցանցերում նույնպես տարածել է այն լրատվամիջոցների ցանկը, որոնց տրամադրած տեղեկությունները արժանահավատ են եւ հավաստի, քանի որ այդ էպիզոդին ծանոթ չէ, ենթադրում եմ, որ փորձառու տիկինը նեղվել է, որ երիտասարդ պաշտոնյայի տարածած ցանկում չի եղել իր անաչար լրատվամիջոցի անունը, ու Դանիել Իոնիսյանից հաշիվ էր պահանջում, թե նա ինչ է արել այդ ամենի դեմ, քանի որ դրանից տուժել են լրատվամիջոցները եւ գրողները, ու այս ամենից խոսում է մեկը, ով վախենամ Գինեսի ռեկորդների գրքում գրանցվի իրեն զրպարտության մեջ մեղադրելու հայցերի, դատական գործերի թվով, իրենց կեղծ և լուրերը հերքող fact-checking-ի մեծաթիվ հոդվածներով և հետաքննություններով, fake օգտատերերի անհայտ ցակման Telegram ալիքների գրառումները սեփական կայքի էջեր բերելու ռեկորդային փաստերով, ռազմական և արտակարգ դրության ռեժիմների պահանջները խախտող հրապարակումների և դրա համար սահմանված ստուգանքների թվով։ Տիկնոջ լրատվական գործունեության մեջ այս յուրաքանչյուր դեպքից առնվազն մի քանի օրինակներ ինձ են հայտնի, ինչ մնաց մեդիա մոնիթորինգ իրականացնող կազմակերպությունները, որ դրա ամբողջական և տպավորիչ ցանկը չկազմեն։ Ժուռնալիստների միությունը ղեկավարող տիկինը Դանիել Իոնիսյանից օրինակներ էր պահանջում, թե այդ երբ և որ լրատվամիջոցներն են խախտել լրատվական էթիկան։ Չգիտեմ, Դանիել Իոնիսյանը անտեղյակ էր, թե չցանկացավ կոնկրետ օրինակներով նախշել, բայց պետք էր հարցտալ։ Տիկնոջ կայքը քանի գրառում են տպագրել իր կայքից Գագիկ Սողոմոնյան, Ռոբերտ Ավաքյան և այլ
հայտնի fake օգտատերերից։ Նա դրանք տպագրում էր, որովհետև գիտեր, թե ովքեր են այդ fake-երի անվան տակ թաքնվում, թե ուղղակի վստահ էր, որ նրանց հայհոյախառան սեռական հայհոյանքներ պարունակող գրառումներում ներկայացվող գրգռիչ տեղեկությունները ճիշտ են։ Արդյոք այդ ամենը լրագրողական էթիկայի շրջանակներում են եղել, երբ որոշ շրջանակներն այլևս զգուշացան, որովհետև քաղհասարակությունն էլ ԱԱԾ-ն էլ հետաքննում էին, թե ովքեր են այդ fake-երի տակ, որ Facebook-յան կեղծ օգտատերերի միջոցով գրգռող մանիպուլյատիվ ինֆորմացիա է տարածումը, այդ թվում տիկնոջ կայքով այլևս վտանգավոր կամ հնացած է, ի հայտ եկան Telegram-յան ալիքներ, որոնց խմբագիրը սեփականատերը ֆինանսավորողը պարզ չէ, ռուս են, թուրքեն, հայ են, թե ինչ։ Եվ տիկինը արտատպում էր այդպիսի անհայտ ծագման Telegram-յան ալիքների մեդիապորտի Արմյանսկայ Վենդետայի ու այլ ալիքների հանրությանը գրգռող տեղեկություններ, կեղծ լուրեր, թշնամու կողմից պատրաստված ինֆոփաթեթները վստահում էր ու գիտեր, թե նրանց հեղինակներին ովքեր են, թե չգիտեր, բայց վստահում էր, որքանով է այս ամենը տեղավորվել լրագրողական էթիկայի շրջանակներում։ Եվ տիկինը անցած աշնանը պատերազմի շրջանակներում հոկտեմբերի 13-ին Վլադիմիր Սոլովյովի Telegram-յան ալիքի լրահոսում նրա ալիքի ադմինների կողմից թողնված Արմյանսկայ Վենդետա կեղծ ալիքի պատրաստած լկտի նյութը հայ հանրությանն էր մատուցել, վերջինիս մոլորեցնելով, թե դա Վլադիմիր Սոլովյովի անձնական հեղինակությամբ նյութու պատասխանն է Ստյոպա Սաֆարյանին, իսկ հետո, որպեսի դրա տակից դուրս գան, իրենց լրագրողը կապվել և խնդրել էր Սոլովյովին մի երկու խոսք ասել Ստյոպա Սաֆարյանի հասցեին, որովհետև Սոլովյովը խոստովանել էր, որ դրա հեղինակը ինքը չէ, ու մի կիսատ բռատ հարցազրույց էր տպագրել, որը նրա փաստաբանը ցանկանում էր դատական գործում որպես ապացույց կցել, քանի որ լրագրողների միության նախագահը կարող է երկրով մեկ հայտարարել, որքան էլ դատավոր Արմենուհի Բադիրյանը փորձում է այս պահին իր պաշտպանիչ Հովանոցը նրա գլխին փռել, որքանով է տիկնոջ ու նրա կոլեկտիվի կողմից կատարված այդ ժուլիկությունները տեղավորվում լրագրողական էթիկայի մեջ։ Ափսոս, որ Դանիել Իոնիսյանը չնախընտրեց կոնկրետ օրինակներով տիկնոջը չհասկացրեց, որ իր պարագայում լռելն ամենաճիշտն է։ Այո, հանրության մեջ մի ահռելի մեծամասնական շերտ ամենավերջին հայհոյանքներն է տեղում որոշ լրատվական կայքերի ալիքների և դրանց լրագրողների հասցեին, ու դրանց մեղավորն ամենևին հանրային իրավապաշտպան գործիչները կամ պաշտոնյաները չեն, որ տրամադրել են հայ հանրությունն իր մեծամասնության մեջ, հիմար չէ, որ ինչ որ մարդկանց ասելով ինչ որ մարդկանց դեմ տրամադրվի։ Այդ կեղծ գրգռող լրատվության սպառողը եղել է հայ հանրությունը, և նա ամենալավը գիտի, թե օրվա մեջ քանի անգամ է խախտվել լրագրողական էթիկան ու ում կողմից, ու լրագրողական ազատությունը լրտեսության անբարոյականության, հանրային զրո պատասխանատվության բացակայության ազատությունը չէ։ Այդպես կարող են պատգամավորի խղճի և մտքի ազատության տակել, տեղավորել դիմացինի վրա շիշ նետելու, դիմացինին այդ թվում լրագրողներին քացով հարվածելու և դիմացինին վիրավորելու ազատությունը ուղղակի մատուցած լրատվության սպառողը տվել է և տալիս է իր գնահատականը, և դա ճիշտ է, և դա լավ է։ Այն լրատվամիջոցները, որոնք սպառող հասարակությանը հիմարի տեղ են դրել, ոչխարի տեղ են դրել ու մտածում են, թե ինչ խոտ դնեն դեմները կարածեն, այո, վիրավորանքով լեցուն պատասխան են ստանալու, քանի որ այս աշխարհատես հասարակությունը, անկախ իր տարբեր շերտերի կրթական ցենզից, շատ աշխատասեր է ու բազում ոչխարների ծառավ ծովը կտանի, ետ կբերի։ Այո, ինքս գտում եմ, որ լրատվական դաշտում պրոֆեսիոնալ ազատության հարգման և պաշտպանությանը զուգընթաց պետք է դաշտից դուրս մղվեն պրոֆեսիոնալ շարլատանները, կեղծարարները և մուտիլովչիկները, որքան էլ որ փորձարու լինեն։ Ես դեռ չեմ խոսում վիրավորական այլ խոսքերից, որ Քրիսինեին քիսո ասեք ու հեգնանքով խոսեք մի մարդու մասին, ում արածի 0,001-հազարեորդական մասը ձեր ամբողջ տոհմով 7-ը պորտ դժվար էլ երբևէ անեք։ Սա հատուկ այդ մարդկանց եմ ես հատուկ ասում, ոչ թե մեր հասարակ քաղաքացիներին, ովքեր